Առանձնահատկելով հետևորդը, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները Պոլիտիկ և Մետրում, այսօր զրուցելու Արցախի ազգային ժողովի պատվով Մետաքսի Հակոբյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք այս ընթացքում տարբեր առիթներով տարբեր խնդիրների մասին խոսել ենք, բայց չենք քննարկել Արցախի ապագան, որը դուք Արցախում որպես քաղաքական գործիչներ պատկերացնում եք։ Նման այս իրավիճակում, երբ որ մենք ունենք այս տարբեր խնդիրները, տարածքային ամբողջականության խնդիրն արդեն կա, անվտանգության խնդիրը կա, ինչպես եք պատկերացնում Արցախի ապագան։ Գիտեք, արդեն մոտ 5 ամիս է, հատկապես ընդդիմությունը, թե Արցախում, թե Հայաստանում, ավելի շատ կենտրոնացել է այս իշխանությունների հրաժարականը պահանջելու խնդրի վրա, ինչը իհարկե օդի ջրի պես անհրաժեշտ է, բոլորս ենք գիտակցում, բայց այդ կերպ կարծես ընդդիմությունը դուրս է մնացել նաև Արցախի և Հայաստանի ապագան որոշողի կարգավիճակից, որովհետև ընդդիմությունը ցավոք սրտի մեզ մոտ մեր հանրության մեջ կարծես ունի միայն բողոքողի, դժգոհողի դեր և գործունեություն կամ սխալները գտնելու և բացահայտելու, բայց և դա նորմալ է, որ այդպես է եղել, որովհետև երբևէ այս իշխանության օրոք հատկապես հնարավորություն չտրվեց, որպեսզի ընդդիմությունը կարողանա նաև գործունեություն ծավալել, ինչ որ հարցեր որոշելու կամ ինչ որ հարցեր լուծելու հնարավորություն չտրվեց մեզ ևս։ Ասեմ, որ արդեն հենց ընտրվելուց հետո դրանից առաջ նաև երբևէ մեզ հնարավորություն չի տրվել խառնվելու Արցախի ապագան որոշելու կամ Արցախի և ներքաղաքական և նույնիսկ սոցիալական խնդիրների հարցերին խառնվելու որևէ բանի թույլ չի տրվել։ Ուղղակի մեզ դիտարկել են որպես դժգոհողների, բողոքողների, և ինչպես ընդունված է ասել, ընդդիմության դերը պոպուլիզմն է նաև, և սակայն ասեմ, որ մեր կուսակցությունը հատկապես այդպիսին չի եղել հենց իր ստեղծման օրվանից, որովհետև բացի այն, որ մենք միշտ վեր ենք հանել խնդիրները, տվել ենք նաև դրանց լուծումները, և պատերազմից առաջ, և պատերազմի ընթացքում, բնականաբար նաև հիմա, և գիտակցելով, հասկանալով և ամեն ինչ անելով, որպիսի հեռացնենք այս ազգակործան և թրքահպատակ իշխանություններին, միևնույն է մեր բոլորի աչքի առջև և մեր օրվա հրամայականը պիտի լինի Արցախի և Հայաստանի անվտանգությունը, և բոլորս պիտի լծվենք նաև այդ աշխատանքներին։ Մենք իհարկե ունենք, մեր կուսակցությունը ունի կոնկրետ գծած, հա, գրած քայլեր, ըստ որոնց շարժվում է, ըստ որոնց կատարում է նաև իր գործողությունները, և ես կարող եմ մի քանիս օրինակ բերել և ասել նաև ինչ ենք անում այդ ուղղությամբ։ Ուրեմն, ըստ մեզ շատ կարճ ժամանակում անհրաժեշտ է մշակել և կիրառության դնել Արցախի Հանրապետության առաջի հերթին բանակի վերակենդանացման, վերազինման և կատարելագործման ծրագիրը, և լրջագույնս պետք է աշխատել դրա համար տնտեսական հիմքեր և ֆինանսական աղբյուրներ ստեղծելու համար, այսինքն նույնիսկ այն պարագայում, որ մենք այսօր ֆինանսական, բնականաբար պատերազմից հետո տնտեսական նաև ճգնաժամ է, կապ չունի մեր ցանկացած կոպեկը, բայց արդեն գիտակցաբար և պետք է այնպիսի վերահսկողություն լինի, որ որևէ մեկը չկարողանա որևէ կոպեկ այդտեղից փախցնել, պիտի բանակաշինության ուղղվի և վերակազմավորման է բանակի։ Անպայման պետք է ձևավորել ազգային համաձայնության կոլեկտիվ, այդ կառավարման մեխանիզմը պետք է ձևակերպել, որի հիմնական առաքելությունը կլինի խուսափել տնտեսական կոլապսից, որը վստահեմ շատ շուտով
մենք կհայտնվենք այդ կոլապսում։ Եվ ամենակարևորը նաև կայունացնել բարոյա հոգեբանական իրավիճակը, պետք է այդ կոլեկտիվ կառավարման մեխանիզմով նաև կատարեն, անցկացնել ընտրական բարեփոխումներ և ի վերջո արտահերտ ընտրություններ։ Ուզում եմ մի փոքր նաև անդրադառնալ բարոյա հոգեբանական վիճակին և նշել, որ այո, այսօր բացի այն, որ մեր ժողովուրդը ինքը իրեն է լուծում իր խնդիրները, հայտնվել է այդ առումով շատ ծանր իրավիճակում, ինչի արդյունքում նաև փորձում է ինքնուրույն դուրս գալ այդ իրավիճակից, շատ դեպքերում հայտնվելով ավելի ապաթիկ վիճակներում, անտարբեր վիճակներում, քանի որ այդ ճանապարհին հանդիպում է բազմաթիվ սոցիալական անարդարությունների և ինչի արդյունքում մտածում է, որ ինքը անզոր է որևէ բան փոխել այս երկրում։ Ուստի մենք նաև լծված ենք այդ աշխատանքները տանելուն։ Պետք է հաջորդ կարևոր քայլը, պետք է քայլեր ձեռնարկել Ռուսաստանի հետ և Մինսկի խմբի շրջանակներում, պետք է անպայման դրա հետևանքով ճշգրտումներ կատարել եռակողմ հայտարարության հստակ բովանդակությունը, բովանդակության վերաբերյալ, իսկ հայտարարության մեջ եղած անորոշությունները օգտագործել դրանց իրականացման բանակցությունների ժամանակ։ Հաջորդ քայլը, պետք է անհրաժեշտ քայլեր ձեռնարկել նոյեմբերի 10-ին Արցախի վերաբերյալ ընդունված հայտարարության իրավական փորձաքննության ուղղվածությամբ։ Պետք է ակտիվացնել միջկառավարական աշխատանքը Ռուսաստանի հետ, սահմանելու համար նոր կարճաժամկետ, երկարաժամկետ ծրագրեր և համագործակցության նախագծեր առողջապահության, էներգետիկայի, գյուղատնտեսության, զբոսաշրջության ոլորտներում և ամենակարևորը ռազմաարդյունաբերության համալիրում։ Եվ պետք է հատկապես ռազմական գործողությունների հետևանքների արդյունքում հաղթահարման ավելի շուտ համատեքստում առանձնահատուկ ուշադրություն դարձնել հումանիտար համագործակցության հարցերին։ Եվ նաև համագործակցության առանձին թեմա կարող է դառնալ կորոնավիրուսի համաճարակի դեմ պայքարը։ Պետք է անպայման և հրատապ է ստեղծել հատուկ մեխանիզմ բոլոր ճարտարապետական և պատմական հուշարձանների պահպանության վերահսկման համար այն տարածքներում, որոնք ներկայումս գտնվում են թշնամու վերահսկողության տակ, ընդգրկելով միջազգային կառույցներ։ Շատ կարևոր է կանխել ընկճախտի և շփոթմունքի, այս շփոթվածության մտնոլորտի ձևավորումը, պայմաններ ստեղծել, որպիսի բոլորը կարողանան աշխատել անկախ կուսակցական պատկանելությունից, որովհետև Արցախում առավել քան ընդգծված է, եթե դու իշխանական կուսակցության անդամ չես կամ այսպես իշխանական թևի հետ լավ հարաբերություններում չես, ապա դու հնարավորություն չունես աշխատելու։ Եվ անհրաժեշտ է, հատկապես անհրաժեշտ է ապահովել պետական համակարգի կարգապահ և համակարգված աշխատանքը։ Պետք է մշակել Արցախի քայքայված տնտեսության վերականգնման և փախստականներին նաև վերադարձնելու նպաստելուն, ինչպես նաև կորցրած ունեցվածքի և բիզնեսի համար հնարավոր փոխհատուցման հատուկ կարճաժամկետ ծրագիր, որը ոչ թե սոցիալական օգնության բնույթ կկրի, այլ կլինի գործում բիզնես առաջարկ։ Այս ամիսների ընթացքում տասնյակ մեր հայրենակիցներն են դիմում մեզ, որոնք կայուն եկամուտ են ունեցել իրենց բնակավայրերում, բիզնես, որը զարգանալու ճանապարհին է եղել կամ արդեն զարգացած կայուն բիզնես է եղել և մարդիկ ամեն բան կորցրել են։ Հիմա իշխանություններն ասում են, մենք ձեզ 68,000 գումար ենք տալիս, այդ մարդիկ այդ գումարով բնականաբար նույնիսկ գոյությունը պահել չեն կարող և մարդկանց ունեցվածքը ուղղակի գնահատվել է 75 միլիոն, 100 միլիոն տարբեր չափերի և որև է առայսօր մեխանիզմ չկա գոնե փոքրիկ փոխհատուցման, որպիսի այդ մարդիկ կարողանան ինչ-որ նորից ոտքի կանգնելու փորձեր կատարեն։ Երեկ ինձ մի
հղիկին էր զանգահարել, որը ստիպված այսօր գտնվում է Երևանում, որտեղ առողջական խնդիրներ ունի, 3 հոգեանոց ընտանիքի ամուսին ինքը 1 երեխան եւ մյուսը պիտի ծնվի, կորցրել են ամեն բան, բիզնես, մի քանի տուն հադրուտում եւ այսօր ստանում են ընդամենը 136,000 դրամ այդ կինը գումար, արդեն հիվանդանոցում է պարկած, նույնիսկ եթե բուժօգնությունը անվճար է, ի վերջո դեղեր, ի վերջո խնամք, հնարավոր չէ ապրել այդ գումարով եւ դուք բավական հետաքրքիր ծրագիր ներկայացրեցիք, այսպես գործողությունների քարտեզ, բայց այդ քայլերը իրականացնելու համար դուք պետք է լինեք գործադիր իշխանություն առնվազն, այսինքն լավ ծրագիր եք ներկայացրել, բայց այդ ծրագիրը իրականացնելու համար մեկ այլ գործ ունեք անելու, կառավարությունից, նախագահի պաշտոնից հեռացնել Արայիկ Հարությունյանը։ Ես ասացի, որ այո, դա առաջնահերթ է, դա առաջին խնդիրն է, որը պիտի լուծվի, բնականաբար դա գիտակցում ենք մենք մինչ պատերազմը, նաև գիտակցում է նաև Արայիկ Հարությունյանը եւ իր թիմը, եւ ասեմ, ահա այս վերջին ժամանակներում տակտիկան փոխել է երկրի նախագահը իր թիմով հանդերձ, տեսան, որ չեն կարողանում մեր հարցադրումներին արժանապատիվ պատասխան տալ, եւ մենք չենք լռում ուղակի եւ ժողովրդի հետ, ազգի հետ բացառապես անկեղծ ենք, ցանկացած սուտը ջրի երես ենք հանում եւ խոսում այդ մասին, որպեսզի այս անգամ գոնե, հա, մարդիկ խափեության միջոց արդյունքում ինչ որ լուրջ խնդիրների համար արդեն նորից չհայտնվեն։ Այս վերջերս այդ իշխանական թևը իր fake-երի միջոցով պարզվում է բավականին մեծ fake-երի բանակ է այսօր ֆինանսավորում նաև երկրի իշխանությունը, Արցախի հանրապետության իշխանությունը, որի միջոցով փորձում են մեզ լրացնել, իրենց թվում է, թե իրականում բոլորն են այնպիսին, ինչպիսին իրանք, այսինքն միայն խոսում են եւ արջևում չեն տեսնում հայրենիքի փրկությունը։ Իհարկե մենք ուշադրություն չենք դարձնելու, որովհետեւ հասկանում ենք, որ դա վախկոտ մարդու գործելավոճ է եւ դա այն տկար մարդու նաեւ եւ այն մարդու, ով պատրաստվում է շուտով հեռանալու, դա գիտակցում է Արայիկ Հարությունյանը եւ այդ գիտակցության արդյունքում է, որ շարունակվում է այսօր Արցախում նաև թալանը, 3 չնայած, այսպես ինֆորմացիան նորից տարածվեց, որ տարբեր համայնքներում հայտնաբերում են այն սխեմաները, որոնցով իբր համայնքապետերն են կատարել թալան, բայց բնականաբար այդ համայնքապետերը հենց իրենց մարդիկ էին, ուղղակի հիմա երևի թե մի քանի հոգու, այսպես էլի հնարավոր է, որ գնացել են առևտրի եւ իրար հետ համագործակցության արդյունքում այսպիսի նաև տեղեկություն են տարածել։ Ինչևէ, վերադառնամ հարցին, շեղվեցի, բնականաբար պիտի գնա Արայիկ Հարությունյանը, բայց եթե մենք սпасենք իր գնալուն, ունենալու ենք թալանված Արցախ, ունենալու ենք կեղեքված Արցախ, ունենալու ենք խափված, ունենալու ենք եւս ինչ որ զիջումների գնացած Արցախ, որը միգուցե հետագայում այլևս անհնար դառնա ինչ որ բան վերադարձնելը։ Եվ իհարկե մեր օրակարգի առաջին հարցն է, եւ մենք չենք դադարում աշխատել այդ ուղությամբ, որպեսզի հեռացնենք Արայիկ Հարությունյանին, բայց նաեւ գիտակցում ենք, ես բազմից ասել եմ եւ կկրկնեմ, որ Արայիկ Հարությունյանի հեռանալու նաեւ կարևոր պայմաններից մեկը Հայաստանի վարչապետի չլինելն է Հայաստանում, որպես հիմնական տեսակ։ Մենք այսօր չնայած որոշել ենք բովանդակային ավելի շատ Արցախի ապագայի մասին զրուցել, բայց այսինքն միջև այս հարցազրույցը պայմանավորվել է, մենք չունենք այն ինֆորմացիան, որ այսօր հայտնվեց, պարզվում է ադրբեջանցիները ընդունում են, որ Արցախի եւ Ադրբեջանի իշխանությունների միջև եղել է հանդիպում 2 անգամ, Արցախի 1 անգամ, Արցախի հյուսիսում եւ 1 անգամ հարավային, ինչ որ Արցախից դուրս Էսպայն գտնվող տարածքում։ Դուք որպես պատգամավոր տեղյակ եք եղել նման հանդիպում, քննարկում են ձեզ հետ, ի վերջո Արցախի ապագանը որոշում է հանդիպումների արդյունքում,
Արայք Հարությունյանը Ալիևի ներկայացուների հետ ուղիղ բանակցությունների մեջ մտնելուց առաջ դեզանից խորհրդատվություն, չգիտեմ, նաև ինչ-որ իմաստով նաև թույլտվություն հարցնում է, չէ՞ որ պատերազմի իրավիճակ է փոխվել, ինքը այլևս նախկին իրավիճակում չենք մենք, որ ինքը պարողանա շատ հանգիստ որոշումներ կայացնի։ Ուրեմն Արցախում ըստ էության միանձնյա կառավարում է, որը եղել է 2020 թվականի մայիսի 21-ից, ժողովրդավարության այսպես դիմակի տակ Արայիկ Հարությունյանը իրականում միանձնյա է որոշումները կայացնում, ցանկացած որոշում, իհարկե դա ներկայացվում է որպես միանձնյա, այսինքն ոչ թե ներկայացում, այլ տպավորությունն է, որ միանձնյա է, բայց բնականաբար հրահանգը ստանում է իր տերերի կողմից, իսկ անմիջական իր տերն ու ղեկավարը, դա շատ լավ գիտենք ով է, Հայաստանի վարչապետն է, ինչպես պատերազմի ընթացքում մեր հետ որևէ խորհրդատվություն, ուղղակի գալիս էր այն նույն շոուները, որ էկրաններից տեսնում էր ամբողջ ազգը, աշխարհը, նմանատիպ սցենարներ նաև տեսնում էինք մենք ազգային ժողովում, նաև շատ ժամանակ չէինք հասկանում նպատակը որն է, որ այդ անձը գալիս է, ինչ-որ բաներ է պատմում, որտեղ պարզ երևում էր, որ նաև ինքը շատ բաների չի տիրապետում և չի հասկանում, նույնը հիմա է, ես կարծեմ մամուլից տեղեկացա, որ այն էլ մեկ անգամվա այդ հանդիպման մասին եմ տեղեկացել, որ հանդիպել է, այո, ադրբեջանական կողմի հետ, բացարձակ որևէ քննարկում չի եղել, ոչ նախորոք, ոչ հետո, չի եկել գոնե հետո, թե ինչի շուրջ է եղել այդ բանակցությունները, ինչի շուրջ են եղել քննարկումները, ոչ, ասեմ, որ այդ առումով, քանի որ միշտ իշխանական թևը և ազգային ժողովում և կառավարությունում մեծ ամասնություն է կազմել և դրանք եղել են Արայիկ Հարությունյանի, կապչունի իր վարչապետ եղած ժամանակ, թե նախագահ թևը, հետևաբար ընդդիմությունը երբևէ չի կարողացել որևէ այսպես խանգարողի դերում լինել այդ հարցերում կամ ուղղորդողի, որովհետև եթե հիշում եք, որոշ ժամանակ առաջ հենց իշխանական թևի պատգամավորներից մեկը ազգային ժողովի ամբիոնից հպարտ հնչեցրեց, որ այո, իրենք շատ են և այդ պատճառով մենք կարող ենք միայն խոսել, այսինքն ընդդիմությունը, իսկ իրենք կոճակ են սխմելու և որոշելու են։ Ցավոք սրտի այսպես են մտածում Արցախում իշխանությունները և այսօր 25 հոգի հիմնականում կոճակ սեղմելով կատարում է բոլոր այն ցանկությունները, որը ունի Արայիկ Հարությունյանը և շատ դեպքերում ընդդիմությունը նաև անզոր է գտնվում, դրա համար մենք պայքարի այլ եղանակ ենք գտել, նաև գիտեք անհնար է թողնել ժողովրդին բնակչությանը այս իրավիճակում և իրոք լինել միայն խոսացողի դերում, պիտի հստակ գործողություններ կատարվեն, ասեմ, որ շատ չերևացող ձևերով նաև հստիպված ենք լինում հարցեր լուծել, ինչ-որ մեկի կամ ինչ-որ հարցերի խմբավորում ենք կատարում, որի արդյունքում դիմում ենք այս կառույցին, այն կառույցին, ասեմ, որ շատ հաճախ եմ ստիպված լինում դիմել նաև մարդու իրավունքների պաշտպանին, որովհետև Արցախում այսօր ամեն վարկյան, ամեն քայլափոխի ոտնահարվում են մարդկանց, հատկապես տեղահանվածների իրավունքները, ուղղակի մի մեջ բերում անեմ այս առումով, հիշում եք, ես ասել էի, որ գրավոր հարցում եմ ուղարկել Արցախի պետ նախարարին Գրիգորի Մարտիրոսյանին, որպեսզի պարզաբանում տա, թե ինչի հիման վրա կառավարությունը որոշում ընդունեց փետրվարի 26-ին բնակիչների, տեղահանված մեր հայրենակիցների աշխատավարձերը կրճատել և դարձնել 50% այն պարագայում, երբ որ բյուջեում նախատեսված է այդ աշխատավարձը 100%-ով։ Նամակ ուղարկել եմ մարտի 11-ին, պատասխան չեմ ստացել առ այսօր և այս ընթացքում մեր հայրենակիցներից շատերը դիմել են ինձ նորից այդ խնդրով և այն
ձևակերպում, որ նույնիսկ այն մարդիկ, ովքեր աշխատում են, հաստացի աշխատում են, ոչ թե իրենց տանն են նստած, այլ աշխատում են, գնում են աշխատավարձ, իրենց էլ տրվելու է 50% աշխատավարձ. Առ այսօր 26 օր է անցել, պարոն Մարտիրոսյանը կամ չունի պատասխան, կամ առ այսօր չի կարողանում ձևակերպել այդ պատասխանը, համենայն դեպս հարկ չի համարել պատասխանել։ Հասկանալի է, շնորհակալ եմ Տինա Կոպյան, մենք շարունակենք ձեզ համար հարթակ համիսանալ, ես կարևոր խոսակցությունների համար, ի վերջո կարծում եմ Արցախում շատերը կգան այն մտքին, որ դուք եք առաջարկում, եւ արդեն քննարկումները կգնան Արցախի ապագայի շուրջ։ Արայք Հարությունյանի ծառայությունից։ Շնորհակալ եմ։